Bana iyi de bu konuyu muhatap etmiyor. Yapımı diyorum, müşahit bir tanıda üstüne konuşuyoruz muhatapken. Diyorum ki, ne kadar ben kaldım, zavallım karayını bir şey aksiyonu patlasın. Ve anket tasar diye santez yapıyor. Mamra masleri masin, bu çakınlar, bu Kusovenk, Kusovenk bu granit inşkör, lavartinkler, bunu yani. Ընդհանրապես ով այսօր կինո նկարում։ Միապետիկ հաշվարկ։ Որպես օրենք նրանք ովքեր գումարներ են այդպես։ Բայց դիտե արժանավորներն են, ովքեր դրանց այդ գումար հայթայթողների մեջ մտնում են արժանավորները։ Բնականաբար ոչ։ Մենք հոգել ենք ինչ-որ բռներ փակելու, գումարներ հայթայթելու։ Մի օր մտածում ենք, լավ, երևի մի օր դուր կկացնեն, երբ կասեն, սենց թեմա կա, լավ կրնեք, որ դուք մասնակցություն ունենայիք այս կինոստեղծման։ Այստեղ նստածա Էդգար Բաղդասարյան։ Քանի տարին մեկ ես դուք ինչ նկարում։ Երեք տարի բան չի ունենալ։ Ինչու՞։ Որտե՞ղ գումար չես կարողանում։ Որտե՞ղ օլիգարխների հետ ընկեր չեք, հա։ Չեքան որ ընկեր ենք մեր։ Բայց չեք կարողանում։ Ես չեմ ուզում, երբ ես չեմ կարողանում, ես ինչ ունեմ ընդունում։ Հետո